Հարելու սիրելիներ, Միացյալ Նահանգների Արևմտյան թեմի ազգային հրաշնորթարանի եկեղեցին հայկական գրակնորյա գրոնական ծրագիրը կսկսենք տերունական աղոթքով։ Ընտրենք Էնսինոյի Սրբոց նահատակացի գրեցվող հոգևոր հովիվ արժանապատիվ դեր ռազմիկավակա Նախաչադուրյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ օրդվո եւ հոգուին Սրբո ամեն։ Հայաստանից առաքելական եկեղեցին գտնվի մեծ բաոց 5-րդ գիրակի մեջ եւ այսօր կգոչվի Թադաբորի գիրակի։ Եւ այսօր մեր բոլոր եկեղեցու մեջ կգարտացվին Ղուգասու Աբերանի այն հատվածը, իսկ երեք շապատոր դոններ Սրբոց քարասից մանգած։ 40 մանուկներու անմահ հիշատակը երեք մեր եկեղեցու մեջ հիշատակվեցավ։ Անոնք քաչ զինվորներն էին եւ իրենց կյանքը դեպին հանուն քրիստոնեության եւ հանուն հավատքի ազատության։ Եվ մենք ամեն տարի գվոքեգոչենք իրենց հիշատակը։ Ղուգաս Աբերանիչ մեզի կպատմե երկու արակներ. Թադաբորն ու Այրին, Փարիսեցին ու Մաքսավորը։ Այս երկու արակներն ալ մեզի կհիշեցնե աղոտքին կարևորությունը մեր կյանքի մեջ։ Առաջին արակով կներկայացվի Այրի գիմը, որ իրավունքի վերահաստատման համար գթիմե շրջանի Թադաբորին։ Թադաբորը Աստուծո հոյություն ուրացող Եմ մարդոց պապակները արհամարհող մեկը լալուն դարիներով գցկցկե Թադիլուծումը։ Սակայն գինը առանց քաշվելու գշարունակե իր փողոքը Թադավորին մոտ, մինչև որ Թադավորը գնոջ դաղդուգեն ազատվելու համար հարցը գլուծե ինըբաստ գնոջը։ Երկրորդ արագով Փեմ գբերվի Փարիսեցիմը եւ Մաքսավորմը, որոնք դաջար կբարձանան աղոթելու համար։ Փարիսեցին դաջարի մեջտեղ կանգնած այսպես կաղոթե. Ով ասված, ես քո եմ քեզ մե, որովհետև ամեն օր հարստությունս կպազմանա։ Անշուշտ թունալ ինձ մե քո ես, քանի որ ունեցված կես դասանորդ կվճարեմ։ Իսկ Մաքսավորը դաջարի մեկ անգյունը գծգված, ցերքերը գուրցքին վրա խաչացեւ գսե. ասված, քավյազիս ըզ մեղավորս եւ գեցո։ Որպես եզրագրություն Քրիստոս կսե, «Էչ սա արդարացյալ իդունյուր կանստա, զոր ոչ արդարացուսե զանցն խոնարեցի եւ որ խոնարեցուսե զանցն բարձրացի»։ Այս երկու արակներով գանցնարարվի ամենայն ժամ գալհաղոտս եւ մի ցանցանար։ Ամեն ժամ աղոթել առանց ցանցանալու։ Այո, աղոթող հավատացյալը շարունակ պիտի աղոթի առանց ցանցալու, մինչև որ պատասխանը ստանա, որովհետև եթե Թադավորը անիրավ մեկը լալով հանդերձ ընդառաջեց Այրիին, ինչու համար բարեկութ եւ ողորմած եկնավոր հայրը
անպատասխան միտուղու մեր խնդրանքը, եթե անշուշտ արդար է մեր ցանկացածը։ Մեզի կհանձնարարվի ձաձուկ աղոտքը, որպեսզի վարձատրությունը դրվի հայտնամես։ Աղոտքի հիմնական վայրը եկեղեցին է, ուր հավատացյալներ հավաքական աղոտքով իրարմով կներշնչվին, ուր բարձրացային արդասանվող աղոտները, շարականները, Սուրբ Պատարագի ոգևորիչ արարողությունը հավատացյալին իմանալի կդարձնեն անիմանալի խորուրդը։ Աղոթելու համար գթելատրվի առանցնանալ դան մեջ, պագել տուր, լուսամուտ և այդպես աղոթել։ Այս պարակային դունը մարդու հոգին է։ Պագել հոգին տուրն ու լուսամուտը կնշանակե կդրվիլ աշխարհային մտածումներեն և կեթրոնանալ աղոթքի վրա։ Չէ որ աղոթել Աստուծո հետ խոսիլ կնշանակե։ Ուրեմն Աստուծո հետ խոսողը ամեն ինչ անջատելով պիտի գավվի Աստուծո հետ։ Աղոթքի մեջ սիրելիներ, ավելորդ բաներ մի խնդրեք, մի մտահոգվիք անցավոր առօրյա գարիքներով, այլ խնդրեցեք Աստուծո արքայությունը, փառք և քողնակություն հայտնեցեք իր բարգեված արևին, գյանքին և շնորհներուն համար։ Ի խորոց սրդի խոսքն Աստուծո կմեկնաբանե նարեկացին։ Աղոթքին ձագումը հինն է, մարդկային ստեղծագործության չափ, հետևաբար մարդու մեջ աղոթելու ցանկությունը բնական է և անհրաժեշտ, քանի որ գարիրի չէ զավակը զրգել հորմեն և կամ արգիլել հետը խոսել է։ Աղոթքը պետք է կատարվի սրդի և հոգի մաքրությամբ, և յուրաքանչյուր հավատացյալ գիտե իր հոգին պահանջը, և բոլորս աղոթենք մեր ընտանիքներուն, մեր զավակներուն համար։ Առիթն է հավասիկ բայեցողության կյանքի այս օրերուն ողջունել զիրար ամենայն անգեղձությամբ, որպեսի Աստված ընդունի մեր աղոթները և հայտնաբես վարձադրե մեզ։ Գիտակցինք, որ հաշտությունն է միակ միջոցը հավիտենական եղբայրության, հավիտենական երջանկության և սիրույն։ Հաշտությունը բսակն ու թակն է մեր մատուցած ընձաներուն, այն ընձաներուն, որոնք միշտ կմատուցանենք Աստուծո սեղանին առջև և միասնապար գաղաղագեն գսելով։ Ընդունե ով դեր մեր աղոթներ ու երկրպակությունը և շնորե մեզի առադավես կու ողորմություններետ։ Սիրելի ուղդիրներ, եկեք մեծ բաղոց այս 5-րդ կիրակին մաքրությամբ և առաքինությամբ վերանորոգենք մեր հոգիները, մաքուր և առողջ մարմնի մեջ ազգային սրբության սիրով լեցնենք մեր սրդերը, թող մանգացյալ փրկչին Հիսուսին կուրկուրանքը մաքրե մեր հոգիները և վստահ հլանք, որ բոլորիս մայրը Սուրբ Եկեղեցին ամեն օր գաղոթե մեր երջանկության, փրկության և խաղաղության, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։
Հաղորդենք լուրեր ասկային հրաշնորդարանի կործունեությունեն։ Թեմիս պարեխնամ հրաշնորդ պարսաշնոր դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան գրոնական ժողովն ու ասկային վարձությունը ուրախությամբ գհայտնեն, որ ընդարացելով հրաշնորդ սրպազանին և ժողովականության խնդրանքին, Սուրբ Աթորիս կհագալ նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին վեապար հայրավեդը կաթողիկոսության երդասարդ միապաններեն քերապատիվ դեր Թորքոմ Ձայրակույն Վարդավետ Դոնոյանն ու հոգեշնոր դեր Վաչև Վարդավետ Մալկչյանը արակած է ծառայելու մեր թեմի մեջ։ Երկու միապան հայրերը Լոս Անջելես ժամանեցին 3-7-21 մարտ 2017-ին։ Անոնք առաջնորդ սրբազանին և խարն ժողովի դնորինումով մեր թեմեն ներս հոգևոր ու վարչական ծառայություններ պիտի մատուցանեն ասկային առաջնորդարանիս ու ձխական շրջաններուն։
Անոնց առաքելության գլխավոր մարզը պիտի հանդիսանա քրիստոնեական դաստիարակության, երիտասարդական միավորներով աշխուժացման, գիրակնորյա դպրոցներով և Սուրբ Քրոջ սերդողության աշխատանքները։ Հարթորքում ավազանի անունով թրաստամատ ծնած է 1986-ին Բեյրութ, Լիբանան։ Կուսակրոն քահանայության ծերնադրությունը ստացած է մայիս 2006-ին, վարդապետական աստիճանը՝ դեկտեմբեր 2010-ին, իսկ ծայրակույն վարդապետության աստիճանը՝ մայիս 2016-ին։ Ան մայրավանքի հարգին դակ եղած է քրիստոնեական դաստիարակության բաժանմունքի վարիչ, կաթողիկոսարանի պաշտոնատեր Հասկի խմբագիր, դաստիարակ, թբրևանքի դեսուչ, կաթողիկոսարանի շնորհալի և թբրևանքի արմաս երջախումբերու խմբավար, իր աշտական ուսման հետևած է Բեյրութի և Երևանի մեջ։ Վերջին շրջանին հետևած է և ամբողջացուսած է ասվազապանական պարսակույն ուսմանց խդասյալ դասընթացքը Գալեսի մեջ, Անգլիա։ Հայր Վաչե ավազանի անունով համբարձում ծնած է Հալեբ, Սուրիա 1993-ին։ Կուսակրոն քահանայությունը ծերնատրված է հունիս 2013-ին, վարդապետական աստիճանը հունիս 2016-ին։ Մայրավանքի հարգին դակ եղած է կաթողիկոսության գիրակնորյա վարժաններով վարիչ նորեն, քավազանագիր, նաև աջակցություն բերած քրիստոնեական դաստիարակության բաժանմունքի աշխատանքներուն։ Աստվածապանական ուսման հետևած է Բեյրութի մերձավոր արևելքի աստվածապանական համալսարանին Նեստի մեջ։ Ողջ ունենք Հայր Թորքոմի և Հայր Վաչեի մեր թեմ ժամանումը և իրենց եկեղեցան վերձարայություններուն գմախտենք հաջողություն և բարի երթ։ Հայաստանյա ցարակելական Սուրբ Եկեղեցին 3-25 մարտին նշեց Սրբոց Կարասից Մանգանց Դոնը, որ նաև անվանագոչության դոնն է Օրենջ Քաունթիի Սրբոց Կարասից Մանգանց Եկեղեցվո։ Այս արդիվ այսօր 26 մարտին առաջնորդ սրբազանը Սուրբ Պատրակ պիտի մատուցե և օրվան պատգամը պիտի փոխանցե Սրբոց Կարասից Մանգանց Եկեղեցվո մեջ։ Հոգեանքստյան բահուն պիտի հիշվին եկեղեցվո հանկուցյալ հոգևոր հովիվը, հիմնատիրներ, բարերարներ, հոգապարծուներ, երեսփոխաններ, տիկնած միության անդամուհիներ, սարգավակներ, դպրաստասի անդամներ և գամավորներ։ Սուրբ Պատրակի ավարդին մատաղորդնեկը տեղի պիտի ունենա Ղուգասյան սրահին մեջ։ Ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժանի 8-րդ դասարանի աշակերտները 5-7-ի 23 մարտ 2017-ին ըստ տարիներու բարի ավանդության Հայաստան ուխտագնացության մեկնելը առաջ ուխտի եկան ասկային առաջնորդարան և հյուրընկալվեցան առաջնորդ սրբազան հոր կողմը։ Առաջնորդ սրբազանին կողքի էին հոգեշնոր դեր Թորքոմ ծայրակյուն վարդապետ Դոնոյան, հոգեշնոր դեր Վաչե վարդապետ Բալկճյանն ու արժանավադիվ դեր Նարեկ ավակ կահնա Պելիվանյանը, իսկ աշակերտներու գնգերանային դնորենուհին դոկտոր Թալին Քարգոդորյան, փոխ դնորենուհին Դիգին Ռիտա Կապրելյան, դաստիարակներ և խումբմտznողներ։ 72 աշակերտները առաջնորդվեցան Դիկրան և Զարուհի Դերղազարյան սրահ, ուր աշակերտը արդասանեց ողջին խոսք և ստեղծվեցավ հայկական մշակույթով զեղուն հաջելի մթնոլորտը՝ խմբային ասմունքով, մենաբարով, տաշնագի նվակով և զուգերքով։ Շատ ուրախ ենք, որ այսօր հյուրնենք սրբազան հոր։ Բացառիկ առիթ է մեզի աշակերտներուս համար այցելել ասկային առաջնորդարան ու ստանալ ձեր օրհնությունը և լսել ձեր իմաստուն խրատները։ Մեզի դրված այս առիթին համար շնորհակալություն կհայտնենք ցեզի։ Այս հատուկ առիթով 8-րդ կարգի աշակերտներս Գոգիկ հայդակիրմը պատրաստած ենք, որուն հանդիսավարը ըլլալու պարտականությունը ունի։ Մեր հայրենիքի մասին մեր ծնողներից և ուսուցիչներից լսած և սովորած բազմաթիվ երևույթները մեր մեջ առաջացրել են մի աննկարագրելի կարոտ։ Կարոտ հինավուրց Էրեբունից մինչև այսօրվա քաղաքամայր Երևանի նկատմամբ, սրբավայր Էջմիածնի նկատմամբ, խոր վիրապի և օշականի կարոտ։ Կարոտ դեպի երկինք ուղված մեր բողոքի խորհրդանիշ Ծիծեռնակաբերդի համալիրի և հուշակոթողի նկատմամբ, ու դեռ բազմաթիվ կարոտներ, որ առնելու ենք շուտով մայր հայրենիք այցելության ժամանակ։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրհնություն չկա, այսքան բացակայած հոգնություն չկա, ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև և արևի մեջ այսքան ձյուն չկա, ախր ուրիշ տեղ տեղահան եղած եկած ու սերով արագած սարի ու սերի հենված սաստատ տուն չկա, ախր ուրիշ տեղ ամեն մի քարից, արմից, ակոսից, իմ
աչքերով, իմ աչքերին նայով մանկություն չկա։ Հայդակրի ավարդին առաջնորդ սրբազան հայրը ուղեց իր պատգամը։ Այս ավանդական այցելությունը որդուք գուդակ շատ քերեցիկ ավանդության վերածված է, որովհետև ապրիլ 6-ին դուք Հայաստան պիտի մեկնիք։ Եվ քիչ առաջ ծեր խոսքի մեջ ասիք, ծեր արդասանություններուն մեջ են, արդեն այժմենից ծեր ճերմությունը, ուրախությունը, հարազատությունը, խանդավառությունը ցույց տվի։ Ինչ որ խոսեցաք այստեղ, ինչ որ երկեցիք այստեղ, ինչ որ արդասանեցիք, ինչի պիտի վերածվի։ Իրականության եւ ցանկի պիտի վերածվի եւ ծեր սեփական աչքերով ինչ բանի մասին որ արդասանություն ներկայացուցիք, ինչ բանի մասին որ երկեր հրամցուցիք, այդ բոլորը դուք պիտի ապրիք ծեր սեփական ֆիզիկական աչքերով, մինչեւ այսօր ծեր հոգի աչքերով գտեսնենք։ Եվ վստահ եմ, եւ որ Հայաստան երթակ Եվ այցելեք ձերնագապեր, ինչ որ սորված եք ցերտասարաններում մեջ, ձեր սեփական աչքերով տեսնելով, պիտի գիտակցիք, որ մեր ժողովուրդը որքան հարգանք ունի եւ որքան մեր նահատակներու թափած անմեղ արմին դիմաց ուխտի վերանորոգության գարիք ունի, որտեւ այդ մեր նահատակները, որոնք սրբացան,
Սուրբ նահատակներ իրենք երկինքի հանգիստեն գնային մեզի, որ արդյոք իրենց թափած արյունին թիմած մենք որքան հավատարմության և որքան ազնիվ զավակները լալով մեր ժողովրդին պիտի շարունակենք մեր կյանքը։ Դուք արիք պիտի ունենաք, պիտի երթագոշական այցելեք և այնտեղ պիտի հիշեք, որ մեր Սրբ Մաշտոց որչափ դկնեցավ, որչափ ճկնեցավ հայոց այբուբենը գտնելու, հավատուք որքան ուշադիր պիտի լաք, որքան զգուշ պիտի լաք, որ հայոց այբուբենը ավելի լավ գարտակ և ավելի լավ կրեք, ուրեմն ձեր ուխտը պիտի վերանորոգեք։ Վստահ եմ պիտի երթաք Սարդարաբադ և պիտի գիտակցիք, որ այս անցնող 25 տարիներում, որ մենք վերանգախացած Հայաստան ունեցանք, ինչ զոհողությամբ և ինչ արյանքինով 1918-ին մենք ունեցանք մեր առաջին անգախ հանրապետությունը։ Այդ բոլորը պիտի տեսնեք, չէ՞ սիրելի աշակերտներ։ Այո։ Եվ որ այցելեք Էջմիածին, եւ որ այցելեք Կարնի Գեղարդ, մեր մշակույթը, մեր հավատքի ամրոցները, եւ որ տեսնեք, դուք հայասերքը պիտի երթաք այստեղեն, ավելի հայացած եւ ավելի հայասերք դարձած պիտի վերադառնանք։ Ես վստահ եմ անոր։ Եվ որ տեսնեք այդ բոլոր հարստությունները մշակութային, այն բոլոր զողողությունները, այն ճգնությունները, որոնք մեր նախնիկ, մեր նոր սերունդներում ավագային համար իրենք ամեն գերբով զողողությամբ փորձած են ընել, այդ բոլորով դուք ավելի ուսումնատենչ պիտի լաք։ Վստահ եմ պիտի լաք։ Դուք պիտի լաք նաև սիրելի աշակերտներ, մեր ավագայի առաջնորդները։ Հետևաբար մեր անցյալի բոլոր առաջնորդներու հետևողությամբ դուք ճշմարիտ աշակերտություն ունելով դուք պիտի լաք մեր ապագայի գերդիչները և մենք ձեզի նայելով պիտի ուրախանանք և վստահ պիտի լաք, որ մեր նախորդները ինչ որ ըրին, ինչ որ ցանեցին և դուք պիտի հնցեք այդ բոլորը, դուք ալ ձեր կարգին անոնց հավատարիմ զավակները, աշակերտները լալով ձեր ծառայությունը պիտի բերեք ավելի հայացած, ավելի քրիստոնեացած, ավելի ինքնավստահ կերպով ավելի ծառայասիրությամբ։ Հանդիպումը վերջ կտավ բահբանիչով, ապա բոլորը միասնաբար երգեցին դերունական աղոթն ու մեր հայրենիքը։ Ընդառաջելով Մոնտեբելլոյի Սուրբ Խաչ Մայր Դաջարի հոգևոր դեսուչին, հովիվին, հոգապարծության և դիկնած միության հրավերին, թեմիս Բարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան, չորեքշաբթի 22 մարտ 2017-ին հանդիսավետեց Սուրբ Խաչ Մայր Դաջարի միջինքի արարողության ու անոր հաջորդած պահքի ճաշկերույթին։ Արավոտուն տեղի ունեցավ արևակալի ժամերկություն։ Առաջնորդ սրբազանին աղոթակից էին Կերաբադիվ Դեր Միրոն Ձայրակյուն Վարդապետ Ազնիկյան, հոգեշնոր Դեր Թորքոմ Ձայրակյուն Վարդապետ Դոնոյան, հոգեշնոր Դեր Վաչե Վարդապետ Բալկջյանն ու արժանապատիվ Դեր Աշոտ Քահաննա Քամբուրյան։ Հավատացյալներու գողքին ներգա էին ասկային Մեսրոպյան վարժանի դնորենը Դյար Թավիթ Ղուգասյան, ուսուցիչներ և աշակերտներ։ Oh!
Հոգևոր խոսքին մեջ հրաշնորդ սրբազան հայրը առաջին հերթին ողջունեց ներգահավատացյալներն ու Սուրբ Խաչմայր դաջարի մեծ ընտանիքի անդամները, այնուհետև ողջունեց հոգեշնորհներ Թորքոմ ձայրակյուն վարդապետ Դոնոյանն ու հոգեշնորհներ Վաչե վարդապետ Պալեկչյանը, վերառնելով մեծ պահոց և միջինքի օրվան խորհուրդը, առաջնորդ սրբազան հայրը նշեց. Այսօր մեծ պահոց միջինքի օրն է, այսինքն մեր հոգևոր ճանապարհորդության գես ճամփան արդեն հասած ենք մեծ պահոց 24-րդ օրը։ Եվ վստահ եմ, մեծ պահոցը սկզբնավորության հոգևոր պատրաստությամբ մեծ պահոց շրջան անցնենք, որոնք ուքան օգնելու մեր հայրապետներուն աղոթները, շարականները և մեծ պահոց գիրագիները, որոնք մեզի ոչ միայն հիշեցում են, մանավանդ արթնության ողանջ են, և ահավասիկ եթե այս անցնող շաբաթներու ընթացքին այս ուղևորությամբ մենք անդրադարձանք, թե մեծ պահը մեզ պետք է առաջնորդե, այսօր մեր եկեցին գիշեցնել, որ այդ մեծ պահոց գես ճամփանենք։ Եթե երբեք այս առաջին գիսու մեջ որոշ խարխափումներ ունեցանք, որոշ թուլություններ և դգարություններ ունեցանք, այս գեսը մեզ պիտի իշեցնե, որ վերանորոգյալ հավատքով և գամքով մենք երկրորդ շրջանն էլ միասնապար պիտի անցնենք։ Եվ նաև մեր եկեղեցին գիշեցնե, որ մեր բահեցողության կյանքը մեր հոգիներ ու սնունդին համար և ոչ թե իցույց մարդկանց արեն անգնել, որոն օրինակները Հիսուս Ուդա, անոնք, որոնք ճուցականորեն բահեցողություն գնեն, այդ մեկը ոչ մեկ կերպով իմաստ և կարևորություն կստանա, բայց այս բոլորին հետ, նաև այս բոլորի կողքին, մենք պետք է ելնանք փարին խորհողը, մենք պետք է ելնանք փարին խոսողը, մենք պետք է ելնանք փարին կործողը, և կործնականորեն այդ բահեցողության մեծ պահոց շրջանը մեզ պետք է վերանորոգի։ Հետևաբար, մենք եթե երբեք այս մեծ պահոց ընթացքին ուշադիր եղանք, և մենք մեզի խոստումներ դնինք, այդ խոստումները վերանորոգելու բահն է այս միջինքի օրը, սիրելիներ։ Եվ մանավանդ այս տարի, սիրելիներ, գիտեք, որ վեհապար հայրապետը դարին հրճագած է իբրև վերանորոգության դարի։ Եվ այս վերանորոգության դարին իր քորձնական իմաստը կգտնե մեր կյանքի մեջ, եթե երբեք մեծ պահոց շրջանին մենք ինքնակնությամբ, ինքնասրբակությամբ, վերանորոգության հոգիով այս հոգևոր ճանապարհորդությունը իբրև հրամայական ընդունինք, և այդ հրամայականով մեր ոչ միայն անձնական կյանքը, այլև հավաքական կյանքը կարենանք առաջնորդել, և վեհապար հայրապետը լավագույն ներկով կհիշեցնե մեզի, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս ինքն է աղբյուրը մեր կյանքին, ինքն է աղբյուրը մեր ճանապարհորդության հոգևոր, և ինքն է աղբյուրը վերանորոգման։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, սիրելի աշակերտներ, ես կմաղթեմ, որ մեծ պահոց այս երկրորդ շրջանին մենք վերանորոգյալ հավատքով շարունակենք այս ուղևորությունը հոգևոր, ուխտավորությունը հոգևոր, որ երբ հասնինք ձաղագազարդենը սկսյալ ավագ շաբթվան և թիմավորենք մեր Տիրոջ և Հիսուս Քրիստոսի երաշապար հարությունը, մենք պատրաստ հոգիով, պատրաստ կյանքով գարենանք գիտակցիլ Քրիստոսի մեզի համար զոհակործության խորհրդին և իմաստին, որ իր արյունը թափեց մեր մեղքերուն համար, մեզ բրկելու համար և մեզի թողություն տալու համար։ Դա Աստված, որ այս հոգին լա առաջնորդը մեր կյանքին, այս հոգին լա ճանապարհը մեր կյանքին, այս հոգին լա ուղին մեր կյանքին, որ մենք ճշմարիտ կյանքը, առավել կյանքը լավ ըմբռնենք և միասնապար թիմավորենք հրաշապար հարությունը։ Արարողութեն են, եթե եղեցվո դիկնած միությունը գազմագերված էր Բաքի հյուրանգալությունը բարերարությամբ դիգին Անուշ Մարտայանի և ներգայությամբ եղեցվո բարերարներուն ու բարեկամներուն։ Առաջնորդ սրբազան հայրը հոգևոր թասուն հետ միասին գադարեց սեղանի օրհնությունը։ Բացման ու բարի կալուստի խոսքով հանդես եկավ դիկնած միության անդամներեն դիգին Էլիզաբեթ Խանջյան։
Ճաշի բահուն Մեսրոպյան վարժանի աշակերտները պատրաստած էին քեղարվեստական հայտակիրմը, անոնք իրենց երգերով եւ ասմունքով ժողացուցին մթնոլորտը։ Պակման իր խոսքին մեջ առաջնորդ սրբազան հայրը անգամ եւս անդրադարձավ միջինքի խորհրդին եւ մեծ պահոտ շրջանի հավատացյալ քրիստոնյայի բարդականություններուն, մաղթելով, որ հարաճիկա շաբաթները ըլլան Սուրբ Հարության Դոնին հոգեբես պատրաստության շրջանը։ Այնուհետև օրդնեց ու գնահատեց աշակերտներն ու ցերնարգի գազմագերվիչները, բարձր գնահատելով Իգեցվոր Նովիրյալ ծառայողները։ Արաշտորդ սրբազան հայրը Գիրագի 19 մարտի երեկոյան ներկա եղավ հայ մշակութային հիմնադրության դարեգան ծերնարգին, որտեղի ունեցավ Beverly Hills բանտոգին մեջ հյուրընկալությամբ Տեր և Դիգին Սարգիս և Նունե Սեփեթյան բարերար ամոլին։ Ներկա էին հայ հեղափոխական տաշնակցության փիրոյի Արևմտյա Միացյալ Նահանգներու շրջանի գետրոնական կոմիտեի ասկային վարչության և քաղաքի գազմագերպության ծումիության պատասխանատուներ ու ներկայացուցիչներ։ Հիմնարկությունը այս տարի հատուկ հարգանքի արժանացուց ասկային բարերար Դիար Հակոբ Բաղդասարյանը, անոր շնորհելով Դարվան Մարտը Բադիվը։ Արաշնորդ սրբազանը իր բացման աղոթքին եւ օրդնության խոսքին բահուն թրվադեց հիմնարկին նվիրյալ ծառայողները եւ անոնց անխոնջ ճիկերը ի խնդիր մեր թադի հետապնդման, մեր ասկային թիմակիցի բահբանման եւ երդասար ծերունդի ուղին հունավորման։ Ան նաև կնհատեց ներկա բարերարներուն ու նվիրադիմներուն նյութապարոյական զորակցությունն ու անվերաբահ աջակցությունը։ Արաշնորդ սրբազանը հատկապես կանգ առավ Դիար Հակոբ Բաղդասարյանի բարերարի վաստակին վրա, նշելով, որ ան փայլուն օրինակ մնե բարեգործության ու բարի գամեցողության, անոր բարերարությունները սահման չեն ճաշնար, գդարածվին մեր քաղուտեն միջև մար հայրենիք։ Ավելին, ան իր բացած ուղին օրինակելի դարձուցած է իր զավակներուն, որբեսի հետևին իր քայլերուն։ Արաշնորդ սրբազան հայրը առողջության բարեմաղթություններ փոխանցեց ասկային բարերարին, անոր ազնիվ դիկնոջ Հիլդային եւ զավակներուն։ Ան իր խոսքը եզրափակեց կոչ ուղելով համերաշխ գործակցություն՝ ի խնդիր մեր հայրենիքին, մեր արդարդադին եւ մեր ասկի բարօրության։ Ցերնարգի ընթացքին հայ հեղափոխական տաշնակցության գետրոնական կոմիտեին գոմե խոսք արավ Դիար Դարոն Դեր Խաչադուրյան, իսկ հայ մշակութային հիմնարկության գոմե Դիար Ավետիք Իսմելյան։ Հայդակիրը ուներ նաև քեղարվեստական բաժին։ Ինչպես հաղորդած էինք մեր նախորդ հայդակրի ընթացքին, հաջորդ բաժինով կներկայացնենք ասկային առաջնորդարանի նախաձեռնությամբ եւ ասկային վարժաններու խնամակալ մարմինի գազմագերպությամբ միջդպրոցական ասմունքի մրցումի երկրորդ եւ վերջին բաժինը։ Այս խարապաղն է։ Մեր պատմիչներից մենք արդեն գիտենք, որ այր մի մաշտոց բանկում ամարաս, ծբրոց է բացել, հայման գանց կրթել, լինելիության քրերով անմա։ Սակայն որտեղից մաշտոցն իմանար, որ այդ քրերով մի հութ հայածին պիտի զրբարդեր Մեսրոբ մաշտոցին։
Այս Ղարաբաղն է, հողը խաղողի ու գենաց հացի, և զգուշ նայր քլունքի ծայրին, մեկ էլ դեսար հայդնա պերեցիր, քինու գարասը հեթանոս հայի, այս Ղարաբաղն է, որ փոթորկվել է վտանգի բահին, զորավարներ է դվել աշխարին, ինքը մնացել առանց զորաբեդ, որ իր ոգին միշտ պահել է ամպից, ու խավարիտ եմ լույսի թուր պացել, սագայն չար պախտի պերումով նորից, զրգվել է հսգա իր գաղնիներից, կաջաչ տպերի հույսին մնացել, այս հողի վրա դու զգուշ կայլիր, մաքրիր ոտկերը թիմագը թանիր, ու հիշիր մեկ-մեկ բսագազերծված արաքյալներին։ Ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ սեպական մոխրում, սեպական հոգին խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեպական բախտից խրովել չկա, ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ. Հողերը կան, գործված են, չեն գործված, գործանած են, չեն մորցված, որ փացած են, չեն մոխրացած, անում թեր կան, ու կմնան հողերը մեր բաբենական, հողերը կան, չեն գործված, կգործվին միթե քանցեր, և մենք անոնց կգարչինք թեր, չեն մորցված, կմորցվին մայր ու զավակ, և կմնան միշտ անոնց դեր, Եվ չտեսան նրանց աչկերն արնոտ ու գույր, որդու Արցախ ոչ թե մի փուր, այլ փրուցք ես բղնցագուր, Եվ չտեսան որ դեր զորից այն հերավոր, պատրաստ պատանքնիր ավազե, Ելավ մանուկ մի հրաչյա, չկնաղ նման հրեշտակի, որի փոքրիկ փրուցներով փրնած նշխան արդարության, իշնի Արցախ շրթուկներին երկը ոխի ու հարության, թրքած մայրեր թողան, ութուն ուրախ լուրեր դար իզեյթուն։ Այս լերները լեգենդներ են պատմում ինձ, Ղարաբաղցու կամքի մասին աննգուն, հին լեգենդներ, որ եկել են թարերից, հասել են մեզ ու երկ թարել մեր հոգում, այս լերները եղել են վեմ ու ամրոց, ամեն մի ժայր թշնամու թեմ մի փանակ, ձարս են եղել նժույքները սանցագոց, հարաչել է հողը նրանց ոտքի տակ։ Չեմ ուզում գորալ իմ սիրո մասին, սակայն իմացիր հայրենիք իմ մեծ, քեզ հայր տեղով խոցեց թշնամին, բայց հազար տեղով իմ սիրտը խոցվեց։ Ես ամբողջովին քոնն եմ հայրենիք, և մոմի նման ճամփեքիդ վրա, քո փառքի համար թե մի օր վարվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։ Իմ քաղցրանուն, իմ փարցրանուն, իմ դարաբաց, իմ փարաբանց, հների մեջ թու ալեհեր, նորերի մեջ նոր ու ջահեր, թու խաղողի խճմարված վազ, վշտերը չուր ինքդ ավազ, թու պարդենի սաղարթաշատ, արուննի վար փրված փշատ, թու գիսավեր ամրոց ու փերտ, մաքաղաթյա մադյանի թերտ, թու չես չոգվել, խլել են քեզ, որ մորանաս երկերն հայոց, ծորերիդ պես խդացել են քո գարոդով վերքերն հայոց, ախ, երբ պիտի լերներիդ պես վեր փրնցվեն ծերքերն հայոց, որ չթարնա հայոց նարձիվ օդար ձովին ջայ Ղարաբաղ, մենակ թու չես որ թիմանամ, յոթը ծրախտ ունեմ խլված, վանա ձովը
Gars Nuvana, Sipan Sara, Anin Pelvats, Haid Nahabed Masisi Head, Ter Pandumen, Zunga Zalvats, Dar Darose Darunater, Ures, Avaray Garapach. Negaretsi Lerner, Ulernerin Gagaj. Եվ քարակերտ սորեր, աղբյուրների գարգաճ, հայրս նայեց երգար ու քլուխը կախեց. Թթի ձարը չգա, սա ինչ խարապաղ է, նկարեցի արդեր ու հնցաներ հուրթի, հազարակումին վարդեր, հրաշք ձարը թթի, Մայրս նայեց թժգամ ու ժպիտը բաղ էր. Մրավ սարը չգա, սա ինչ խարապաղ է. Ահ, հայրենիք, ահ, անուշ ու հին դարաբանք, սերունքները քեզ մի գյանք ու մի երազ պիտի դան, բայց գալիս էին նրանք դխուր ու դրդում, հույսերը կովշտիտ հետ, պրտում և ուդում, մնում է իրդու գրգին, մշուշում լացի, պապակելով որդիներ, պիրդ ու արնացի, և մենք եգանք, ծնձա արցախ աշխար, ծնձա հայոց երգիր, պացվեց ահաջամպան մեր ընդադված երդի, կանզի հայեր ենք մենք, վարվող չահեր ենք մենք, այս հողի վրա դու զգուշ քանլիր, մաքրիր ոտքերդ դիմակը թանիր, և իշիր մեկ-մեկ, լերները լուր են, բայց ոչ խոլուգույր, տեսնում են ազգում, քարը խոսում է, քարը ասում է, հին հրաբխի խառնարանում դեր, հուրը, չի պաղել, այս Ղարաբաղն է։ Ազատն աստված այնորից, երբ հաջեցավ շունչ փչել, իմ հողանուշ ինվածքին կենդանություն բարգևել։ Ես անփարփակ մի մանուկ, երբ ու ցեղքը սպարսեցի, և իմ անզոր թևերով ազատություն քրվեցի։ Մինչ գիշեր անհանքի ստորորոցում կապկաբած, լալիս էի անդադար, մորս քունը խանգարած, խնդրում էի նրանից հազուկները սարցագել, ես այն օրից ուխտեցի ազատություն սիրել։ Հավատում եմ քեզ, իմ հայ ժողովուրդ, քեզ, որ լեռներում այս բարձրիկ ու լուրդ, ապրել ես թարեր, թարեր մաքարել, և քո գրագը միշտ վար է սպահել։ Քեզ, որ առաջին հասկն ես սերմանել, քեզ, որ առաջին քինին ես քամել, լույսի թեմ չոքել հեթանոս օրեն, փարապանել ես ողկույզ ու ծորեն, քեզ, որ գերդող ես թարերում եղել, քարեր ես ցևել, ժայրեր ես բեղել, քարի քար խղճից հանել ես փարին, ազնվությունը տվել խաչքարին։ Մի հարցնեք, ուր գեգուքա, կամ որ ժամփով եկած է անհայ գեն գարշնեղ, գաբարջն ուսին քեղաբաց շաջ, եկած է ան թլոր թավթի թուր գեզեգեն, մեր հեթանոս նախնիներ են, փակիններու փոց կրագեն, եկած է մեզ հայու ոգին, եկած է ան գրվի ճագատ մեր թաշտերեն, փյուր նիզակներ նետ ու վահան երկաթագուր, Սաղավարդյա այրուցի էր, քրոհ, արուն։ Եկած է ան մեր վանքերու քարուդ ճամփով, ժամ վարժարան փանուկ ճամփով, մեր բաբերու ոսկորներեն քերեզմանի դխուր ճամփով։ Ամենայն սրդով փողոքում եմ ես մարդու անարդար վճիրի համար, անիծում եմ ես մարդուն նենքավոր, որ նա ընդրել է բղձված ճանապար։ Ադում եմ հոգով օրենքներ շատ շատ, որ ծանրացել են մարդկանց ուսերին, և ստիպում են գեղձել
կծնվել, կովել անարժան դքետ պարքերին։ Ես փողոքում եմ, իրավունք ունեմ կանկատ կրելու ամպողջ աշարին, որ հայոց հողը ետ վերաթարցվի և դրվի բանդուղթ դարաբող հային։ Զգուշ կայլիր Հայաստանում, նեղ են ճամպեքը լերնական, երկու հոգու դեղ չեն անում թեթեմ թիմաց ելնեն հանգարց, թե պարեգամ ես ունգեր անց կգենակ իրար կրգված, թե թավով ես այստեղ ընգեր կկլորվես ժայրերից սած, ով եղավ կուկալու վգան, կնալը ով է իմանում, նեղ են ճամպեքը լերնանան, զգուշ կայլիր Հայաստանում։ Ուրեմն ինչպես, հեղրնել, թողնել, որ ծածկի մորացման փոշին, խլացնել սիրդը, պագել աչկերը, չսկալ, չնդվզել, մորանալու դար, անգամ մորանալ, ոչ իմ ժողովուրդ, դու շատ ես տեսել, դու պիտի հիշես ապրելու համար, դու պիտի արնես վրեժդ անհուն, բայց ոչ արյան թեմ գոչելով արուն և մահի թիմաց մահ սերմանելով, ոչ իմ լուսավոր, դու, որ այն բահին, երբ ընգած էիր դմարդ հարվածից, երբ թվում էր, թե աչկել մտին էլ չեն բարձելու թույնից ու մաղցից, քո մեջ ուշ կդար պայծառ նայելու մարդկանց, ասկերին, զարնող աշխարին։ Ասկայն հրաշնորդարնի գիրակնորյա գրոնական ձրակիրը գավարդենք գողոսացնիրու ուղված նամագով, որ գսեմ։ Եկնավոր պաներու մասին խորհեցեք և ոչ թե երկրավոր պաներու, որով հետև թուք այս աշխարին համար մերակ, որբեսի Քրիստոսի հետ միասին ապրիք այն յանքով, որ Աստված վերաբահազեցեզի։ Գողոսացներուն երրորդ գլուխ, երկրորդ և երրորդ համարներ։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք փոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթ։ Աստված բոլորիս հետ, միջև հաջորդ հանդիպում, ցտեսություն։